Բնականաբար իմ հարցը վերաբերելու է այս օրերին սուր կերպով քննարկվող հարցին, բնականաբար այն ուղղելու եմ էներգետիկայի և բնական պաշարների նախարարին և վերաբերում է դա հետևյալին։ Տեղեկություններ տարածվեցին մամուլում, հայտնվեցին, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր կազմակերպությունը շուրջ 200 միլիոն գումար է տրամադրել, իր իսկ իրավաբանական հասցեի վրա գրանցված մի կազմակերպությանը, շինարարական կազմակերպությանը, իբրև թե տրանսպորտային ծախսերի համար, տրանսպորտային ծառայություն մատուցելու համար։ Վաղուց հայտնի նաև այն տեղեկությունները, որ համակարգի կամ համակարգին առնչվող այլ պաշտոնյաների անձնական կոմֆորտը ապահովվում է տասնյակ միլիոնավոր դրամներով, որոնք այդնուհետև, ինչպես նախորդ նշածս գումարը, գոյացնում են էլեկտրաէներգիայի սակագինը։ Հայտնի է, որ բազմաթիվ մասնաճյուղեր կան, որոնց ղեկավարները քանիցս նկատողությունների են արժանանում էներգետիկայի ինստիտուտի նորմատիվներով սահմանված կորուստները մի քանի անգամ գերազանցելու համար, բայց դրանք աշխատանքից չեն ազատվում։ Հայտնի է նաև ձեր հայտարարությունը, ըստ էության բաց հաղորդագրությունը հանցագործության մասին, որ համակարգում տեղի են ունենում գողություններ։ Հարցս հետևյալն է. պատրաստվում եք արդյոք այս և բազմաթիվ այլ այդ թվում ձեր կողմից նշված հիմքի վրա նյութեր ուղարկել դատախազություն քրեական գործ հարուցելու համար, լինելու են արդյոք մեղավորներ այն մարդկանց թվում, ովքեր իրենց շրջապատների միջավայրի անձնական բարեկեցությունը ապահովելու համար երեխու հացից կտրող հոսանքի վարձը մի կերպ վճարող քաղաքացուն հիմա գրպանելու ցանկություն ունենալու համար այդ ունեցողների կազմից ցանկից լինելու են արդյոք պատասխանատուներ։ Հարցին պատասխանի էներգետիկա և բնական պաշարների նախարար Երվան Զախարյանը։ Ազգային ժողովի մեծարգո նախարար, նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգո պատգամավորներ, հարգելի պարոն Օրիխանյան, այսօր իրոք բավականին դժգոհություններ և բողոքներ կան էլեկտրական ցանցերում տիրող իրավիճակի վերաբերյալ, առաջին հերթին ֆինանսական դժվարությունների հետ կապված։ Եվ նաև կան դժգոհություններ և մամուլում հրապարակվեց տեղեկատվություն, իբր ուսումնասիրություններ, որ այնտեղ կան մեծ խախտումներ, ֆինանսական խախտումներ կապված տարածքների գույքի և արձակալությունների հետ։ Պետք է նշեմ, որ էներգետիկայի նախարարությունը, էներգետիկայի բնական պաշարների նախարարությունը այդ տեղեկատվությանը չի տիրապետում և օրենքով որևէ լիազորություն չունի կատարել ֆինանսական ուսումնասիրությունները այդ համակարգերում։ Արձագանքի համար Տիգրան Ուրիխանյան, երկրորդ խոսափող։ Շնորհակալ եմ շատ, ես հենց այդ հետևողականության մասին եմ ասում։ Չուղարկենք բանյութերը դատախազություն։ Ես պատրաստ եմ անձամբ վստահ եմ բազմաթիվ նաև իմ գործընկերներ, ձեզ աջակցել այդ հարցում, տրամադրել նյութեր, տրամադրել անուններ, տրամադրել տեղեկատվություն։ Ես ակնկալում եմ, որ ոլորտը համակարգող, ղեկավարող, կոորդինացնող գերատեսչությունը ավելի ակտիվ գործունեություն կիրականացնի այս պարագայում, որովհետև նրանք հիմա կտրում են այն ճյուղը, որի վրա նստած են փոխաբերական իմաստով ասած, նրանք հիմա գլխատում են այն մարդկանց, այն մեր քաղաքացիներին, որոնք վճարում են իրենց իսկ դրա դիմաց պետք են կոշտ պատժամիջոցներ։ Շնորհակալ եմ։ Այսօր նախարարությունը որևէ տեղեկատվության, որևէ փաստի չի տիրապետում համապատասխան նյութեր հանձնելու պատկան մարմիններին։